Մենք մեր զրույցը շարունակում ենք Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցության անդամ Գևորգ Ստեփանյանի հետ։ Ողջույն, շնորհակալություն, որ հյուրընկալվել եք մեր տաղավարում։ Ինձ մի հարց է հետաքրքրում, օրինակ դուք չեք ամաչում, ինչու եք քաղաքացիներին դրդում, որպեսզի իրենք չվճարեն այս լավ, հա, մեր ավտոբուսների, թոփ թազա բերված ավտոբուսների համար ու ասում եք, որ բոյկոտ եք։ Չեք ամաչում, ինչպես եք կարողանում այդպիսի բան անեք, Ավինյանն էլ ջղայնացնում եք։ Օ, վերջի iPhone-ներով միջայլս։ Հա, ամաչելով գնում ենք այդ քայլին, քանի որ այդ փոքրամասնության կողմից միշտ պետք է շեշտենք ու հիշեցնենք քաղաքացիներին, որ 9%-անոց քաղաքապետ է, 150,000 ընտրողից 70,000 ձայն ստացած ոչ լեգիտիմ քաղաքապետ է, այնտեղ Հանրապետություն կուսակցության մեկ է կար հանրային ձայն, իրենց կողմից Բաղձալի աթոռին, ասենց սոսնձել են, նստել է այդտեղ։ Չէ, չենք ամաչում ինչի համար, որովհետև որ ժամանակին 300 դրամ էին ուզում թանկացնեին, նույն հենց այս բոյկոտի, նույն այս քաղաքացիների միամուր համախմբման արդյունքում վախեցան, բարձրացրին 150 դրամ, բայց մինչ այդ Մայր Հայաստան խմբակցությունը իրենց նախազգուշացնում էր, որ թեկուզ եւ 150 դրամ լինի ու ոչ բարեփոխված, ոչ իրենց smart կանգառներ կա, չէ՞, հիմա ամբողջ քաղաքը smart կանգառներ է, չեք տեսել, հա, կոնդիցիոներներ։ Կանգառ ինչ է, ես չեմ Դե ասեմ, հեսա, հա, ոնց չկա։ Կա, դու չես տեսնում։ Բայց ես իմիջիայլոց օգտվում եմ հանրային տրանսպորտից։ Օրինակ ես զզվում եմ կենտրոն մեքենայով գնալուց, հանրային տրանսպորտ եմ նստում, բայց smart կանգառ հələ չեմ տեսել։ Ասում եմ կա, վայ, հավատա Ավինյանին, կա։ Տեսել։ Հա, կա։ Smart կանգառներ գոյություն ունի, բայց իրանց երազանքների մեջ ՔՊ-ի այդ նախընտրական հեսա բաներում կլինի, որ տենաք իրանց այդ Ինչ է այդ smart ծրագրերը։ Smart կանգառները, ուրեմն Գարեգին Նժդեհի հրապարակում աջ կողմում, որ մուտք է գործում, աջի վրա կա smart կանգառներ։ Էդի ՔՊ-ի նշանակած իրանց մտածած smart կանգառն է, որտեղ ոչ տանիք կա, ոչ նստարան կա, ուղղակի 4 հատ երկաթից ձող է։ Էդի smart կանգառներն է։ Հիմա ինչի են թանկացրել, ասում է, որ այդ ձողերը ներկ ենք, դրա համար թանկացրել ենք, իսկ հիմա եթե ավելի, եթե ոչ մի բանը չեն անելու, այնտեղ ամեն օր քաղաքացիները ՔՊ-ին հիշատակում են։ Դե դա էլ իրանց որդեգրած ուղին է, դա հիմա ինչի 150 դրամ էլ դարձրեցին, մենք նույնը շարունակեցինք, ասացինք էլի քաղաքացիներին ուղղորդելու ենք, որ չվճարեն, քանի որ դուք երկու բան եք խոստովել, երկուսն էլ սուտ եք ասել։ Ասել եք նոր ավտոբուսներ ենք բերելու, ոչ մեկ կանգառներում չի սպասելու, իրեն ժամին գալու է ավտոբուսը ու սպասելու եք արդեն իր իսկ նշած իրենց շակերտավոր smart կանգառներում, երկուսն էլ չի եղել, մարդիկ էլ ավելի շատ են մնում կանգառներում ու դրա համար հիմա նորից մեզ հասած տեղեկություններով, երբ մենք հրապարակեցինք, որ ներքին ինֆորմացիա ունենք, որ հավաքագրումները, թեր հավաքագրումները մեծ մասշտաբների է հասնում, այդ հենց գալիք գործակարգավարական նիստի ժամանակ այդ փոքրամասնության քաղաքապետը ժամանակավոր հայտարարեց արդեն ինքը դե սիրում է, չէ, ներվայնանալ, ներվայնացավ այնտեղից նստած, ասեց, որ մեծ մասշտաբների թեր հավաքագրումներ կա ու դրա մեղավորը արդեն կարգեց վարորդներին։ Ինչքան է թեր հավաքագրում։ Ինքը ասում է 80 միլիոն դրամ շաբաթական, բայց ես վստահեցնում Նու այդ քանի տոկոսն է, էլի մոտավոր։ Դե 80 ինքը հիմա չեն ասում իրանք թիվ։ Արդեն մոտ Չէ, ես ասում եմ, մենք, որովհետև կներես Արեգնաս, որ սկսվեց այդ բոյկոտը, որ չվճարեն բան, հետո ասացին դե ժողովուրդը վճարեց, ախպեր, ասենք հիմա մենք ինչի փաստացին բոյկոտը շարունակվում է։ Դերենիկ, ես դա էի ուզում ասեի, որ սկզբից, սկզբնական շրջանում իրենք ամենօրյա ռեժիմով այդ թվերը ներկայացնում էին, թե որքան են հավաքագրումները եղել։ Հիմա արդեն դադարեցրել են։ Ոչ մի բան ձեն չեն հանում արդեն, որովհետև գիտեն, որ հանկարծ այդ թվերը հրապարակեցին, իրենք իրենց խայտառակ են անելու։ Այսինքն բոյկոտ է, ըստ էության։ Միանշանակ, արդեն համատարած է դարձել բոյկոտը ու իրենք խաբում էին նիստերի ժամանակ, ասում էին, որ քաղաքացիները հանրապետություն ու ՔՊ խմբակցությունների այս բարեփոխումներին կողմ են, բոլորը վճարում են, այն 10, 12, մինչև 20% չեմ վստահ, հիմա եկե փաստել են, որ 50%-ից ավել մարդիկ չեն վճարում ու շատ լավ են անում, հենց իրանց այս ՔՊ-ին մուռ հանելու պրակտիկան, որ իրանք ունեն քաղաքացիներից, շատ փող հավաքել, չէ, դե սրանք սա շատ գումար են սիրում, կյանքում տենց բաների մեջ չեն եղել, եկել են ընկել են սենց ներողություն իրենց կարասը, այդ ու սկսում են այդ մեծ կերատաշտակից աջ ու ձախ լափել։ Հիմա թե չգիտեք ինչքան են լափելու, հիմա քաղաքացիները ասեն լավ, հասկացանք ինչա, ուրեմն գրպաններին պիտի կպնենք, լավ են անում, որովհետև անհնար է։ 15:00-ից եթե մարդ ուզենա գնա A կետից B կետ, Երևան քաղաք տարբեր վարչական շրջանում 2 ժամ պետք է գնա։ Բայց Ավինյանը Ու գնալուց ոնց գնա, շալակած, կիլկի դարձած, հա, նույն բանն է, գազելը գազել էին ասում իրենք, մահվան գազելները, մահվան գազելները սարքել են մահվան ավտոբուսներ, ուրիշ ոչ մի բան։ Բայց Ավինյանը սա ներկայացնում է որպես անդաստիարակության, հա, հետևանք, ասում է ոչ թե բոյկոտ, ոչ թե բողոքի արտահայտման ձև, որ քաղաքացիները չեն վճարում, որովհետև ինչի համար վճարեն, չստացված այդ բան մատուցված ծառայության համար վճարեն, իրար գլխի երթևեկելու համար վճարեն, ինչի համար վճարեն։ Աջափնյակ մետրոյով Աջափնյակի կայարան գնալու համար չվճարես, Արեգնազ ջան։ Դե հիմա իրենք այդ ներկայացնում են որպես անդաստիարակություն, ասում են փող ունեն, չեն վճարում։ Վաղը բացումն է։ Եթե դաստիարակվածները, եթե դաստիարակված անդաստիարակները խոսում են դաստիարակության հարցին, իրենց կարելի է մի հատ հարց տալ։ Այդ որ ժամանակին դուք կախվում եք գազելներից, իրենց հիմիկվա, չէ, տարբեր պաշտոնյաներ, ազգային ժողովի նախագահից, պատգամավորից մինչև նախարարներ վերջացրել, որ կախվում եք այդ գազելներից, ասում եք 150 դրամ մի դարձրեք, այն 50 դրամը մարդիկ կարան հաց առնեն։ Բա մի հատ էլ իջեք, այդ գազելները թողել են արդեն էլեկտրական մեքենաների լավ թանկ գնել են, իրենց կաբինետներից դուրս չեն գալի։ Բա մի հատ այդ իջեք, ձեզ ամեն անգամ Մայր Հայաստան խմբակցության տարբեր ավագանիներ հրավիրում է կանգառներ։ Շախով, շուխով տանենք, հասցնենք տեղ, մենք էլ կանգնենք կողքերը, թող մի հատ քաղաքացիները չշփվեն։ Այն որ դռները բացվում է, որ պետք է մտեն, որ տեղ չկա, իրանք էլ մի երկու հատ հսկիչ են էս վերջում գտել են, որ ասում է, ես հեսա կտեղավորեմ, ներողություն, քաղաքացիներն դրել են բան էլի, Կարտոֆիլի պարկերի տեղ։ Ես անենց կտեղավորեմ խմբակցության տարբեր ավագանիներից մինչև բան։ Տիգրան Ավինյան, թող գան գնան կանգառ, ես իրանց խցկեմ, դոխի 6-ին։ Ժամը 15:00-ից սկսած մինչև 20:00, իսկ առավոտյան ընդհանրապես 4 հոգով կխցկենք, թող շարժվեն։ Ոնց են չեն կարողանալու շարժվել, հիմա նոր մեթոդ է գտել, ոչ մի բան օգուտ չտվեց, ասում է դռները մի բացեք հետևի ավտոբուսների։ Բա ընկեր ջան, սենց ասեմ, որ ինքը հասկանա, էլի արդեն սկսել է, դե ինքը մի քիչ ուզում է այդ փողոցային լեզուն բերի, որ հասկացնի, բայց ինքը դուրս է մնացել այդ կյանքը, ինքը չգիտի, փողոցը չգիտի, ինքը դրա հետ կապ չունի։ Բա եթե դու վալիդատորներ ես առնում, միլիոնավոր դրամներ ես դուրս գրում այն գույքահարկից, որը 100% ես թանկացրել, այն աղբահանության վճարից, որը դու քառակուսիով ես դարձրել, այդտեղից էլ է կալան-թալան անում։ Բա որ վալիդատորներ ես առել, ինչի համար ես ավտոբուսում երկու հատ դրել։ Բա հենա մի հատ կառներ, դիմացը կդռներ, չէ՞։ Հիմա ապօրինի հրամաններ ես տվել վարորդներին, ասում ես, դե լավ, այդ 100 70-ից 100 մարդ ուզում է մտնի ներս։ Միջև մտնի այդ առաջի դռնից, վալիդատորից ստանա, գնա այնտեղ, հետո այն կանգառում կանգնի, իջնի, խցանում։ Իրանք հիմա օգտում են Երևանը խցանված մնա, այն խցանումները, որ ասում են 12000-ը դարձնենք 160000 դրամ, խցանումներից կազատվենք, բայց հակառակ է, 160 անգամ խցանումները շատացել։ Ես մի հատ սատանայի փաստաբանություն անեմ, որ օբյեկտիվ լինի, էլի հասկանան։ Կարող է կա ինչ-որ օբյեկտիվ պատճառ, որ սրանց ավտոբուսները այդ հաճախականությամբ են աշխատում ու այդ ծանրաբեռնվածությամբ։ Այո։ Ո՞րն է։ Որ այնտեղ թառած են այդ աթոռների ոչ կոմպետենտ մարդիկ։ Այդ օբյեկտիվ։ Դուք գիտեք մարդիկ, որոնք որ կյանքում ոչ մի բան չեն ղեկավարել, մանկապարտեզից, մանկապարտեզի դուրս են գրել, դառել են վարչության պետեր։ Հա, ես մեկին գիտեմ Շիրակի մարզը։ Մեկը չէ, Երևանի քաղաքապետարանում լիքը այդպիսի պաշտոնյաներ։ Ծնվել էր, հետո կենսագրությամբ Հիմա այդ մարդիկ դուք ինչ եք ուզում։ Լավ, մի հատ օրինակ բերեմ, ասում է փոսալցման եւ ասֆալտապատման համար 4 միլիարդ 292 միլիոն դրամ փող ենք դուրս գրել։ Շիրակի փողոցում ասում է բանը փոսերը լիքն է, վարչական շրջանի ղեկավարն ասում է լցրեցիք փոսերը, ասում է հա պարոն Ավինյան լցրեցինք, բայց երեկ անձրևն եկավ քշեց տարավ։ Անձրևը ձեզ պիտի քշի տանի, որ ժողովուրդը ձեզնից պրծնի։ Ուրիշ տարբերակ չկա։ Այսինքն հիմա ինչ երեք անգամ են ասֆալտան, ես չեմ հասկանում մի փողոցը։ Այսինքն փոսերը առաջացավ, բերեք մի հատ առանց բիտումի ինչ կան, հասկանում եմ, ասֆալտ լցեք, յոլա գնանք, հետո մինչև ես չեմ հասկանում։ Հիմա մեղավոր կա, չէ՞ դրան։ Ո՞վ է։ Փոսալցման մեղավորը, որ չի ստացվում, որ նորից փոսեր առաջում, աղն է։ Հիմա աղի հետ բանակցությունների համար պատասխանատու։ Հիմա Տիգրան Ավինյանը մի քանի օր աղի հետ բանակցությունների մեջ է, որ հասկանա ինչ կատարվեց, հետո բանակցությունները բան վերջացել է, դառել է աղի լուծույթ։ Հիմա էլ աղի լուծույթ են ման գալիս, որ դրանով անեն։ Ոչ մի բան չկա։ Ուղղակի էս մարդիկ լուծույթների հետ բանակցություններ չեմ։ Նորմալ է, իր մոտ ամեն ինչ էլ կարա լինի։ Որ նիստերի ժամանակ պարբերաբար դուրս է գալիս, ներս է գալիս, երբ գնում է բանակցությունների հետ է գալիս։ Եթե սպիտակ լուծույթների հետ ինչ որ եթե մի մարդ սովորական տենց ցույց տամ, իրեն կսիրում, այսքան փոս չի կարողանում լցնի ու տևում է 24 ժամ այդ փոսի աշխատանքը։ Ինչ եք ուզում իրանից։ Ուղղակի փողի լվալու տեղ է։ Ում փողերն են ծախսում, ում գումարներն է։ Բոլորիս։ Երևանցիները։ Իսկ դուք կարող եք գույքը հարկը չվճարել մեքենայի։ Չեք կարող, որովհետև հարկադիր կատարողական այդ աշխատակիցները ձեզ կզանգահարեն։ Բայց իրան հիմա ով զանգի։ Այսինքն կարող ենք ասել, որ Երևանի փոսերում փող են լվանում։ Մարկը լվացքի մեքենայի Միանշանակ, լվացքն անում, իրենք փոսերում են իրաց անում այդ առաջնորդը լվացքը։ չէր ասում ասֆալտը դա ասֆալտ է։ Իրանք լսել են այդ ինչը ասել, հակառակն են հասկացել։ Հիմա դրա մեջ փող են լվանում։ Իհարկե լվանում են։ Եթե մի փողոց 5 անգամ ասֆալտ են անում, բա ինչ։ Իմիջիայլոց բոյկոտից խոսեցինք տրանսպորտի սակագնի հետ կապված, որ Մայր Հայաստանը նախաձեռնել էր ու 17,000 երևանցիներ, կարծեմ, իրենց ստորագրություններով միացել էին այդ բոյկոտին ու նախագիծը մի քանի անգամ, չէ, նույնիսկ ներկայացվեց ավագան նիստերին, բայց ինչ արեցին։ Այդ այն նախագիծներ, որ Երևանի կառավարման պատմության մեջ առաջի անգամ Մայր Հայաստան խմբակցությունը որպես ընդդիմություն նախագիծ է ներկայացնում, որ պետք է արդեն քննարկվի, այսպիսի բան չի եղել։ Պատմության մեջ իշխանությունը դահլիճը թողում ու փախնում։ Հա, փախավ, ճիշտ է։ Փախավ, չէ, Տարի առաջ ինչ պատասխան տա երևանցիներին։ Եվ դա այն դեպքում, երբ Մայր Հայաստանը փաստերով, թվերով ապացուցում էր, որ տրանսպորտի սակագինը 100 դրամ կարող է լինել, առնվազն ամենաշատը 100 դրամ, իսկ փաթեթների դեպքում նույնիսկ ավելի քիչ Ախր էր լինում։ խնդիրը այնա, որ մենակ տրանսպորտը չի, փոսերը, ասֆալտը, կոյուղին, վայրի շինարարությունը, այսինքն Երևանում չկա մի որ աղբահանությունը, այդ որ գրգռվել էին ինչ որ այդ ինչ էին սարքում, աղբի Աղբավայր։ գործարան, Սարքել են։ աղբավայր։ Հիմա դուք կարող եք ստեղից դուրս գալ, Հաջափնյակի մետրոյով իջնել Էրեբունի վարչական շրջան։ Էրեբունի։ Չէ, Էրեբունի են, Էրեբունի վարչական շրջան ու այդտեղից կտնանք հրաշք Մեծ, բան է սարք։ Հա։ Կապույտ, կանաչ կամ։ Դա նորեն էլ ՔՊ-ից է։ Ադրբեջանի գույներն է, հա, ոնց որ կամաց-կամաց Չէ, հիշատակում։ աղբավայրի գործարանի տեսնա։ Այսինքն չկա մի ոլորտ, ես ուզում եմ հասկանալ, 8 տարի էս մարդիկ իշխանության են, չէ՞։ 8 տարվա ընթացքում Երևանի, թող քաղաքացի մեծ դիտողներն էլ էլի մի հատ հələ գրեն, թե ասենք այդ 8 տարվա մեջ դրական ինչ ա փոխվել Երևանում, ընդհանրապես Երևանի կառավարման ոլորտում ինչ որ բան փոխվել է։ Միակ բանը ակնառու որ կարամ ասեմ, գազել չի ավտոբուսը, բայց որակը չի փոխվել տեղափոխելու։ Գազել չի ավտոբուսը ում շնորհիվ, նորից սովորական երևանցիների շնորհիվ, Դա քաղաքացիների այն ժամանակ չէին անում, հիմա օքեյ, բայց էլ ինչ ա փոխվել։ Իրենց գլխերում լիքը բան, ՔՊ-ի ժողովուրդը լավ հարստացել է։ Էլ իրենք քաղաքացիական պայմանագրի խմբակցության Ավինյանի գլխավորությամբ ու երևանցիների մեջը մեջտեղի կապը անդունդ է արդեն։ Անդունդ է։ Իրանք ոչ մի դե եթե այս մարդուն ասում ես այս թանկացումների այս հիշը որ սկսել ես, մի հատ արի դուրս գանք գնանք կանգառ, հետո տեղից դուրս գանք, մի հատ մտնենք, մի հատ քաղաքացու կենտրոն վարչական շրջանը, մի հատ այն ձեր սիրած թոշակառուներին տուն հարցնենք, ասենք այդ որ գույքը հարկը 100% թանկացել է, ինչ եք անելու։ Այդտեղից դուրս գանք, մի հատ մտնենք ուրիշ բնական, ասենք աղբահանությունը, որ քառակուսիով եք սա դարձրել, ինչ ա վիճակը, ոնց ա լինելու, ու այդ ամբողջ այս 4-5 հոգով իջնենք, նստենք տրանսպորտ, գնանք մեր գործերին։ Այդ վաղ Ավինյանից կմնա վն, Ի դեպ, որտեղ քաղաքացիները հենց դեմքին իրան կկանգնեն, ինչ պետքա կասեն։ Ասում են բերեք մի հատ շփվենք։ Տարբեր։ Ես այդ կանգառը ասել եմ, ամեն անգամ գցելու եմ, ինչա կատարվում։ 100-ից 150 մարդ կանգնում է, իսկ եթե անձրև ու ձյուն եղավ, անկախատեսելի, դե հիմա Հայաստանի Հանրապետությունում արդեն 23 թվականից հետո անկախատեսելի ձյուն է գալիս Ձմեռ, հա, ճիշտ։ Աշնանը անձրևներ է գալիս, չես հասկանում, Հա, ոնց եղավ։ Մինչև 23 թիվը տես բան չի եղել։ Այդ եղանակին պայմաններում տանենք իրան այնտեղ, կանգնացնենք այդ կանգառի տակ, ասենք դե սպասի Ավինյան Տիգրան։ Գնանք վերջը ինչ ա լինելու։ Իմիջիայլոց կենտրոնում, որ հիմա առանց այդ էլ դե խայտառակ վիճակ էր, բայց էս որ համատարած քանդել են, մայթերը համատարած քանդում են, փողոցները, էլ Բա ընդհանրապես ծառերը տեղաշարժ կտրելը չի չէ, լինում։ դրան չխոսում։ Հիմա ինձ հետաքրքրում է, այսինքն գիտեմ, որ գնալու են, հա, քիչ ժամանակ ա մնացել, փորձում են սենց ափալ-թափալ, հա, հևի հև փող աշխատել, թե հակառակը ուզում են ընտրությունների նախաշեմին իբր ցույց տալ, որ իրենք գործ Ես են անում։ երեկ Նպատակը ո՞րն է։ Ամիրյան փողոցով քայլում էի ու քաղաքացի Ամիրյանի Ամիրյան անվան փողոց փողոցով։ դեռ չունենք։ Էդ էլ կլինի որ Ծովակալ։ Ամիրյան փողոցում քայլում էի, քաղաքացիներից մեկը հենց տեղ հարցրեց ինձ, ցույց տվեց տոմետները Ամիրյան փողոցի, ոնց ձեզ ասեմ, 100% լավ վիճակում էր ու հələ կծառայեր մի քանի տարի։ Այո։ Ասես տղա ջան, ինքն էլ տարիքով կին էր, ասես տղա ջան, որ տեսնեք, իրանց մի հատ կթքեք երեսներին, էլի։ Ասի չէ, ես այդ թքելու հետ կապ չունեմ, իրանք են դրա հետ սերտ հարաբերությունների մեջ։ Հա, ասեց մի հատ ասեք, էս ինչ են անում, էս նոր լավը, հələ որ պիտի մի 20 տարի կարող էր սպասարկել, հա, քաղաքացիներին։ Ինչ են հանում այս փշրանքները բերում դնում։ Այդ տոմետների մեջ էլ գումար կա։ Ուրեմն շենք, հա, այդ տոմետ իրենց շատ հոգեհարազատ մարդ է, որը որ միշտ շահում է այդ տենդերները։ Ինչ եմ կներես, ինչի համար եմ դա ասում, որովհետև օրինակ Ազատության պողոտայում նորմալ ասֆալտ էր էլի, քանդեցին, վերից վար տոմետ են շարել, անորակ, սենց ցեց է երևում, հա, որովհետև այդ արդեն քայքայվում է, էլի, ջուր անձրև։ Ես ձեզ դրա մեջի այդ սխեման ասեմ, տոմետները ինքը տենդերը շահում է X մարդը, այդ տոմետները պետքա լինի 90-10 հարաբերակցությամբ իրա մեջ, բացատրեմ, որ հասկանան, էլի, էս մեր ՔՊ-շնիկները, դրա մեջ ցեմենտի պարունակությունը շատ պետքա լինի, բայց որ իրանք ցեմենտի պարունակությունը քչացնում են, ավազն են շատացնում, պատկերացրեցիք ինչքան եկավ այդ գումարի մեջ այն ձախ կամ աջ գրպանը ատկատը։ Այդ դրանից առաջանում է ծակոտիներ, դրանից քայքայվում է եւ դրանից իմիջիայլոց 6 ամիս Ուլնեցու վրա այն Վիգմոր բան կա, պոլիկլինիկա կա։ Այն օրը անցնում ես, զգացվում է, որ նոր շարած տոմետ է, արդեն հող, սենց հողը բան է, քայքայվել էլ։ Դրա համար էի ուզում հարցնել, այդ տոմետի գործարանն ով է, ով է հարստանում, էլի դրա։ Տարբեր մարդիկ կան, որոնք իրանց հետ լավ շփման մեջ են, իրանք էլ տենդերները շահում են, իրանք էլ տալիս են, իրանք էլ իրար մեջ փող են էլի երևի լվանում, չգիտեմ, էդի արդեն իրանք կիմանան, բայց հələ այդ մի կողմ։ Հիմա այդ փոսալցման համար էլ մեղավոր են գտել, ասում են նախկինների արած փոսերն են քանդվում։ Չէ, ասֆալտը, ասում է, նախկինների արած ասֆալտն է փոսը։ Բայց իրանք են արել, ինչ նախկին, ես վստահեցնում եմ, չէ, իրանք արած ասֆալտը։ Որտեղ որ փոս ես տեսնում, դա նախկինների արած ասֆալտն է։ Հիմա այդ նախկին էլ չի բանանում, էլ այդ նախկին բառը արդեն հասկացել է, որ հոգնել են։ Տեսեք, արդեն բանը, անձրևն է մեղավոր, ձյունն է մեղավոր, հետո լուծույթն է մեղավոր, հիմա քաղաքացիներն էին մեղավոր, որ չվճարեցին, հիմա ավտոբուսի վարորդները, հիմա ուզում եմ ասեմ, ամեն օր ավտոբուսի մեջ թեժ իրանք սիրում են, չէ, սևերի, սպիտակների, քաղաքացիներին իրար դեմ հանեն, որ կարողանան կիսել ու տիրել, էլի։ Հիմա այդ վիճակն է ամբողջ տրանսպորտում, սիրելի երևանցիներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մի տրվեք այդ փոքրիկների այդ շանտաժին, իրանք շանտաժ են անում, որ կարողանան վարորդին կռվածել քաղաքացիների հետ, իրար վիրավորում են, ինչ ասես։ Հաջողվել է։ Հաջողվել է մի բան՝ ժողովրդին պառակտել, իսկ իրանց ինչն է իրանց ցավալի, որ տեղները նստած մռմռում են, գումար չեն կարող հավաքեն։ Հիմա տեսեք, արդեն ասում են շատ չեք վճարում, էլ ավտոբուսներ չենք բերելու։ Սուտ են ասում։ Բա այն մնացած միլիարդավոր հավաքագրումները ինչի վրա եք ծախսում։ Մի բան կա, որ անում եք, ճիշտ է, իրանց էլի հոգեհարազատ տան անդամներից մեկը այն սիրուն սակուրաների տենդերներ շահե, բերեցին կանաչապատման լավ տա ծառեր, որ թթվածիններ տարելու, հենա գնացեք սակուրանից մեջտեղի սա կնա մնացել։ Այսինքն դրանք էլ են չորացել։ Միանշանակ, այս մեր եղանակային պայմաններում սակուրաններ չէր կարող լինեն։ Տարբեր փողոցներ գնացեք, տեսեք ոնց է չորացել։ Թթվածին արտադրող նորմալ ծառը կտրեցին, ինչա 120,000 դրամանոց սակուրաներ, բայց որ մեր մտքի տեղ դնենք, այն սիրող մարդիկ Երևանի մասին մտածողները, այդ 120,000 դրամանոց սակուրան մի 13,000-ով կարող գնալ։ Իմիջիայլոց այդ ծառերը կտրելու, այդ նման էկոցիդ իրականացնելու համար ոչ մի բնապահպան, ես այդ հատուկ ուզում եմ նշել, չերևաց, չխոսեց, ոչ մի բան չարեցին, եզակի մարդիկ կային։ Չակերտավոր բնապահպանները։ Այն, որ իրենց ճղում էին, իրենց ճղում էին, այո, այո։ Բայց եղան սրտացավ մարդիկ, բայց դրանք չեն վերաբերվում։ Իրենք կանաչը սիրում են, միայն թե էս կանաչը։ Այո։ Եվ այս ամբողջ խոսակցությունից արդեն երևի ավարտենք, իմ մոտ տպավորությունն է, որ իշխանափոխությունից հետո ՔՊ Երևանը կառավարող ՔՊ-ի ամբողջ կազմին Տիգրան Ավինյանի գլխավորությամբ կարելի է դատել մի 100 տարով մոտավորապես, հա, արածների ու չարածների համար։ Հունիսի 9-ին սպասվող համապետական ընտրություններին, հունիսի 7-ին սպասվող համապետական ընտրություններին մեզ եւ Մայր Հայաստան խմբակցության տարբեր ավագանիներին արդեն երևանցիները, հենց երևանցիները գրում են՝ լավ, էլ ինչ անենք, էլ տեղ չենք կարող, էլ էս սրանց ձեռը դիմանալ։ Ոնց գրում են, ես հիմա ասում եմ ձեզ։ Ժողովուրդ ջան, հունիսի 7-ին մեծ մասնակցության արդյունքում երևանցիները բոլորը պիտի տնից դուրս գան այդ 5 րոպեն։ Գնան ընտրատեղամաս, ինչ իրանց գլխին բերել են այս 3 տարում, Գույք հարկի 100% թանկացում, պահպանության թանկացում, տեղական տուրքերի վճարների թանկացում, իրանց մեքենաների ջարդուփշուր էս փոսերի համար։ Այս Երևանը որ լճի է վերածվում, այս կանաչապատման համար որ մարդկանց առողջությանը վնաս են տվել, այս ամեն մի հատ այս փաթեթի թարս ներողություն ապտակը իրանց պիտի տա այն քաղաքացիական պայմանագրին վերջնական ու իր կցորդ քույր են Հանրապետություն կուսակցությանը վերջնականապես մերժել։ 23 թվականին մերժել են, բայց եթե շատ մասնակցություն լինի, 9% ձայն ստանալը Տիգրան Ավինյանի համար դառնալու է մի հատ հեքիաթային երազանք։ 9%։ Այո։ Այս լավ նոտայով էլ ավարտենք մեր շատ հետաքրքիր զրույցը, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Դերենիկ, բայց չմոռանանք, սկզբից էլի մոռացանք մենք ասեինք։ Դերենիկին հավանում են, ինձ սրտիկում են, Գևորգին, թող Գևորգին էլ սրտիկեն։ Հա, Գևորգ ես սրտիկի հետ սեր, հա, ես չունեմ, բայց չունեմ։ Չէ, ուրիշ մի բան արեք, բայց սիրտ միրտը մի արեք էլի։ Լավ, մեկնաբանեն, կոմենտներ գրեն, հա։ Իմիջիայլոց հետաքրքիր կլինի կարծիքները Երևանի կառավարման հետ կապված, օրինակ, ինչ կնշեք, որ 8 տարվա ընթացքում տենց գլոբալ փոխվել է, արմատական փոխվել։ Թող խնդիրների մասին էլ նշեն մեկնաբանությունների բաժնում, մենք խոստանում ենք, որ կփոխանցենք Մայր Հայաստան խմբակցության ավագանու անդամներին, իրենք շատ հետևողական կգան եւ կլուսաբանեն եւ կփորձեն լուծել խնդիրները։ Ամեն դեպքում միացեք մեզ, միացեք, որ փոխենք։